Վիվարոյ հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակ իր ամեն օր անվճար, ուշահիր, Վիվարո։ Да. Բարգուն, բարգուն։ Լավ ես։ Դու լավ ես։ Լավ ես, իրան։ Մեկ էլ էսա, չէ՞։ Հա, լիսերը գնաց։ Հա։ Էս երկու ավտոնա, չէ՞։ Հա։ Կարևոր մարդու բան չի եղել։ Բարգուն։ Էսա մեկ էլ էսա, չէ՞։ Ապա եմ փրկել, ես։ Հա։ Thank you.
Thank you.